Թուրքիայի նախագահի գրասենյակը տարածել է տեղեկություն Էրդողանի եւ Գերմանիայի նոր կանցլեր Օլաֆ Շոլցի հեռախոսազրույցի մասին։ Այդ տեղեկության մեջ նշելով, որ Էրդողանը Շոլցի հետ խոսելով Եվրամիություն-Թուրքիա հարաբերության մասին նշել է, որ Անկարան ակնկալում է այդ հարաբերությունը Եվրամիությանն անդամակցության հեռանկարի հիման վրա։ Սա բավականին ուշագրավ հանգամանք է, եթե նկատի ունենանք այն, որ Էրդողանյան Թուրքիան կարծես թե ընդհանրապես հեռացել էր անդամակցության ձգտող Թուրքիայի երբեմնի դիրքերից, ձգտելով Օսմանյան կայսրության վերականգնմանը եւ մահմեդական աշխարհի առաջնորդությանը, շեշտը դնելով ոչ թե երկրի ժողովրդավարացման, այլ հակառակը, իսլամականացման եւ ամբողջատիրական ավտորիտար կառավարման վրա։ Էրդողանի նախագահությունը աչքի է ընկել հենց այդ շեշտադրումներով։ Նշանակում է սա արդյոք, որ Էրդողանը հանձնվում է, թե ժամանակավոր հնարք է, տակտիկական շարժ, որ պայմանավորված է ինչ-ինչ բարդություններով, որոնք այդ թվում նաև արևմուտքի հետ հարաբերության մեղման եւ կառուցողականության մթնոլորտի ձևավորման միջոցով լուծելուց հետո Էրդողանը X պահին դարձյալ շրջվելու է մեջքով կամ հարվածելու է Եվրոպայի մեջքից։ Թուրքիան ունի տնտեսական լուրջ խնդիրներ, ու թեև Էրդողանը օրերս ներկայացրել է տնտեսական նոր քաղաքականության հիմնադրույթները, այդուհանդերձ տնտեսությունը լոկ հայտարարությունները չեն, եւ դրանք կարող են ունենալ կարճաժամկետ էֆեկտ, իսկ գործը պահանջում է շատ երկար ժամանակ, մինչդեռ Էրդողանը կարող է ժամանակ չունենալ, հետևաբար կարող է ելքեր փնտրել նաև արևմուտքի հետ մերձենալու տեսքով։ Իդեպ, ըստ ամերիկյան լրատվամիջոցների, Էրդողանը հենց Բայդենին դուր գալու համար է սկսել հայ-թուրքական հարաբերության կարգավորման աշխատանք, ինչի մասին ԱՄՆ նախագահը նրան հորդորել է, ընդ որում հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացը էական գործոն է եղել նաև Եվրամիության հետ Թուրքիայի հարաբերության համար։ Եթե այժմ Էրդողանը տարակից դուրս է բերում անդամակցության թեման Գերմանիայի նոր կանցլերի հետ զրույցում, ապա կա հիմք դիտարկելու, որ Հայաստանի հետ հարաբերության ուղղությամբ աշխատանքը Էրդողանի ավելի լայն խաղի մաս է։ Այդ իրավիճակն իհարկե պետք է կարողանա օգտագործել նաև Հայաստանը։ Առավել ևս, որ ուժերի հարաբերակցության իմաստով առավելությունն անշուշտ Թուրքիայինն է, եւ Հայաստանի համար առավել կարևորություն է ստանում անգամ նպաստավոր ամենափոքր հանգամանքը։ Հայաստանն անշուշտ պետք է պատրաստ լինի այն շրջադարձերին, որոնք կարող են տեղի ունենալ Էրդողանի ավելի լայն խաղի պլաններում, եւ ըստ այդմ դրանով իսկ ազդել նաև հայ-թուրքական հարաբերության հարցում Թուրքիայի վարքագծի վրա։ Մոսկվան դիվանագիտական ուղիներով իր անհամաձայնությունն է փոխանցել Անկարային չեչեն անջատողականների առաջնորդ Ջոխար Դուդաևի անվամբ զբոսայգի բացելու կապակցությամբ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նաև միանգամայն հասկանալի է անվանել Չեչնիայի ղեկավար Ռամզան Քադիրովի արձագանքն այս իրադարձությանը։ Սա շատ զգացմունքային, բայց հասկանալի արձագանք է Ռուսաստանի տարածաշրջանի ղեկավարի, որը վերապրել է մի քանի պատերազմ, որոնք հրահրվել են ահաբեկիչների կողմից։ Դեկտեմբերի 21-ին Քադիրովը խնդրել էր Ռուսաստանի արտգործնախարարությանը արձագանքել թուրքական իշխանությունների գործողություններին, ասելով. «Ես չեմ պատկերացնում նման ցինիկ քաղաքական քայլ, եւ այդ իսկ պատճառով ուղիղ դիմում եմ Թուրքիայի նախագահին։ Հստակեցրեք, կամ դուք ստանում եք պետության կարգավիճակ, որը բացահայտ աջակցում է ահաբեկիչին, կամ վարում եք թափանցիկ քաղաքականություն Ռուսաստանի հետ։ Քանի դեռ Թուրքիայում ապաստանում են գողերն ու ավազակները, քանի դեռ նրանք կազմակերպում են միջոցառումներ, որոնց նպատակն է զբոսայգիների անվանափոխությունը ահաբեկիչների պատվին, մենք իրավասու ենք դիմել պատասխանատու գործողությունների», ասել է Ռամզան Քադիրովը։ Արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանն անդրադառնալով հայ-թուրքական հարաբերությունների հաստատման համար ընթացող գործընթացին նշում է. Բոլոր այն նախապայմանները, որոնք Թուրքիան առաջ է քաշում ու դնում Հայաստանի առջև, պետք է մի կողմ մղել։ Հայաստանն այդ նախապայմաններով չպետք է բանակցի։ Եթե Թուրքիան այդ բանակցությունների սկզբում նախապայմաններ է դնում, նշանակում է Հայաստանին որպես հավասար պետություն չի ընդունում։ Սա անընդունելի է։ Ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ Ֆրանսիան, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ողջունեցին այս բանակցությունների սկիզբը։ Խուսափել այդ բանակցություններից ուղղակի անիմաստ է, որովհետև մենք չենք կարող Թուրքիայի հետ հարաբերվել մեր հետևում չունենալով աջակիցներ։ Իսկ այստեղ մեր աջակիցը Ռուսաստանի Դաշնությունն է, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, որոնք մեզ լավ են վերաբերվում։ Այստեղ նաեւ շատ կարեւոր է ընդգծել, որ Հայաստանը պետք է սեղանին դնի Թուրքիայի կողմից
կողմից իրականացրած հայոց ցեղասպանության հարցը կամ որպես նախապայման, կամ որպես առաջին քայլ, քանի որ մինչև Թուրքիան չճանաչի հայոց ցեղասպանությունը, մենք անընդհատ նրանից վտանգ ենք սպասելու։ Էլ չեմ խոսում այն մասին, որ Թուրքիան 44-օրյա պատերազմի ժամանակ հանդես եկավ որպես թշնամի պետություն, նշեց Ռուբեն Սաֆրասյանը։ Ըստ նրա, քանի որ Ռուսաստանը եւ Ֆրանսիան ճանաչել են հայոց ցեղասպանությունը, Միացյալ Նահանգների առջև պետք է պահանջ դնեն, որպեսզի Թուրքիան բանակցությունների սկզբին ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Նրա բնորոշմամբ սա կարևոր խնդիր է, որը պետք է Հայաստանի դիվանագիտությունը լուծի, իսկ թե կկարողանա, արդեն այլ հարց է։ Ինչ վերաբերում է նախկինում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին, որոնք բոլորը ձախողվեցին Թուրքիայի ոչ կառուցողական քայլերի պատճառով եւ հարցին, այս անգամ Թուրքիան մինչեւ վերջ կգնա, թե ինչ որ պահի կրկին հետ կկանգնի բանակցություններից։ Ռուբեն Սաֆրասյանը պատասխանեց, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար 3 փորձ է արվել Հայաստանի նախորդ 3 նախագահների ղեկավարման օրոք՝ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի։ Այդ 3 փորձն էլ ավարտվել են անհաջողությամբ։ Ընդ որում, վերջին փորձը հայ-թուրքական արձանագրությունների վերաբերյալ եղել է ԱՄՆ-ի միջնորդությամբ։ 3 փորձերն ավարտվել են առանց արդյունքի, որովհետև կարծում եմ Էրդողանը, նրա կողմնակիցները կամ նախորդ սերունդները, որոնք ղեկավարել են Թուրքիան, Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել չեն ցանկանում հավասարը հավասարի հետ պայմաններում։ Նրանք իրականում ցանկանում են, որպեսզի Հայաստանն ընդունի իրենց պահանջները։ Միայն այս դեպքում նրանք կգնան Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման։ Հայկական կողմը պետք է բանեցնի ուժեղ դիվանագիտություն։ Դիվանագիտությունը պայքար է, այն պատերազմի շարունակությունն է, հավելեց թուրքագետը։ Միաժամանակ նա նշեց, որ Թուրքիայի կողմից նշանակված բանագնացը ոչ միայն փորձառու դիվանագետ է, այլև ներկայացնում է Թուրքիայի կառավարող վերնախավի շատ կարևոր խմբավորում, այսպես կոչված Սևծովյան խմբավորումը։ Նրա հայրը 20 տարի падգամավոր է եղել, բարձրաստիճան զինվորական է եղել, եղբայրը Էրդողանի անձնական բժիշկն է եղել, եղբոր տղան էլ եղել է Թուրքիայի պատմության մեջ ամենաերիտասարդ նախարարներից մեկը։ Այդ մարդը հենց այնպես պատահական մարդ չէ, միայն դիվանագետ չէ։ Այս Սևծովյան խմբավորումը Թուրքիայի վերնախավում աչքի է ընկնում նրանով, որ բոլորը միմյանց հետ շաղկապված են։ Այն հզոր խմբավորումներից է Թուրքիայի վերնախավում։ Այո, դժվար է լինելու, բայց պետք է փորձել ինչ-որ բան ստանալ, բայց եթե Հայաստանն ընդունեց Թուրքիայի նախապայմանները, նշանակում է հրաժարվում ենք մեր ինքնության մի մասից։ Մեր ներկայիս ինքնությունը հիմնված է հայոց ցեղասպանության ճանաչման վրա, Արցախի անկախության համար պայքարի վրա, նաև նրա, որ Կարսի պայմանագիրը ճանաչում ենք ոչ արդարացի, անօրինական, այնպես որ պետք է պայքարել,